Հանրապետական անձավաբուժական կենտրոնն է, տեղակայված է աղի հանքի փորվածքներում 235 մետր գետնի տակ։ Այստեղ բուժման կուրս են անցնում ասթմա, ալերգիա, շնչառական խնդիրներ ունեցող անձիկ։ Տիկինալան այստեղ հաճախում է 1987 թվականից, հենց այդ թվականից էլ առողջարանը գործում է։ Գալիս ենք տարին մեկ անգամ, շնչում ենք, դիմադրողականությունը օրգանիզմի բարձրացնում է, մի խոսքով լավ է պայմանները, շնչում ենք։ Չավայրը լավն է, զրուցում ենք, ման են գալիս, խոսում ենք, արդեն մի քիչ քնում ենք, իհարկե։ Մեկի 12-ին քնում ենք, 2-ին արթնանում ենք։ Բրոնխների հետ կապված խնդիր ունեմ, արդեն երկրորդ տարին այցելում եմ այստեղ և իրոք լիարժեք, ինձ լավ եմ զգում, կարելի ասել։ Հետաքրքիր փոփոխություններ իրոք զգում եմ, ասեն կողքից հազարավոր մարդիկ գրիպով, վիրուսներով, մեջներ եղել եմ, չէ՞ ժամանակ, բայց ես առանձնապես ոնց որ դրանից միշտ զատված եմ եղել։ Անգամ անդորը ստեղի բուժիչը, անդորը, դրախտային անդորը։ Այստեղ բուժման նպատակներով տարեկան 200-ից ավել հիվանդ է իջնում, 80%-ը բուժվում է պետպատվերի շրջանակում։ Բուժման մեկ կուրսը 20 օր է, հիվանդները գալիս են առավոտյան 9-ին, հեռանում 15:00-ին։ Անձավաբուժությունը շատ արդյունավետ է, հատկապես երեխաների համար, քանի որ իմունային համակարգը երեխաների մոտ գտնվում է կառուցման փուլում, դրա համար անձավաբուժությունը շատ ավելի արդյունավետ է, որ երեխաները ստանան այդ փուլում։ Եղել են դեպքեր, որ երեխաների մոտ ընդհանրապես վերացել են բոլոր ասթմայի երևույթները, կամ այդ ռիմիսիայի շրջանները երկարել են, այսինքն ավելի ուշ են սրացուներ լինում, մինչև 5 տարեկան երեխաները չեն կարող իջնել 235 մետր խորության, հա, այստեղ ստանալ բուժումը, նրանք իրենց բուժումը այդ երեխաները ստանում են փոքրիկ աղի սպելո խցիկա դա կոչվում, որտեղ նույնպես ապահոված են այս անձավաբուժության, հա, բոլոր գործոնները, բայց դա գտնվում է վերգետնյա պայմաններում։Հակացուցում է նաև ֆիզիկական որևէ խնդիրներ ունեցող, այսինքն շարժական, տեսողական եւ այլն, որտեղ պատկերացնում եք 235 մետր իջնում են, սրտի հետ կապված խնդիրներ, անբավարարություն, սիրտոքային ծանր անբավարարություն, ուռուցքներով հիվանդները, որոնք ունեն ուռուցք, թուբերկուլոզ։